Միշտ այսպես ջերմացնելու է մեր մատաղ սերնդին։ Նրա անցած ճանապարհը, նրա նվիրվածությունը հայրենիքին վառ օրինակ պետք է հանդիսանա նաև ռազմական ուսուցման մեջ։ Ես նրա հետ ծանոթացել եմ 90-ականների սկզբին, 89 կամ 90 թվականին եւ ավելի խորությամբ ճանաչել նրան Շուշիի օպերացիայից առաջ, որովհետեւ ինքը կարծում եմ, որ Շուշիի ազատագրման խորհուրդն է հանդիսանում եւ այնուհետեւ նաեւ միրոպե նորմալ ոտ որոններ լավ կլներ։ Ուրեմն կարծում եմ, որ նրա օրինակը վառը լինելու եւ մենք պետք է պես հիշենք, իմ հարազատ անձնավորություններից մեկն է այս օրերին, նայ երբ որ խոսում ենք եւ սփոփանքի խոսքի ենք ասում, մեր չգիտեմ հասարակությունից շատ-շատերը այսպես են արտահայտվում, то դուք ով եք, որ կոմանդոսի մասին էլ խոսում եք, եւ կարծում եմ, որ կոմանդոսին շատ ավելի ճանաչող մարդկանցից մեկն եմ ես, որի հետ նաև անցած ճանապարհ ունեմ, եւ այս պահին կուզեի, որ իր հոգին լուսավորվեր եւ մենք միշտ իրեն կհիշենք, քանի կա սերունդ է, քանի կան կռվող մեր մարտական ընկերները, քանի կա բանակը, նրա հիշատակը միշտ վառ է լինել։ Պարոն Հանյան, Շուշիի մասին խոսեցինք, հարսանիք լեռներում, հա, այդ հայտնի օպերացիան, կա ինչ-որ խոսքեր, որ միշտ հիշում եք արդյոք այդ օրերին, ինչ էիք քննարկում, որը կարող եք ասպային բան։ Գիտես, շատ բան են քննարկել, քննարկվել է ամբողջությամբ Շուշիի ազատագրման օպերացիան, կարծում եմ, որ Շուշիի ազատագրման օպերացիան այն ժամանակ իրականացվել է ռազմական արվեստի պահանջների համաձայն, սկսած կազմակերպման հարցերից, տեղանքի ուսումնասիրում, հետախուզություն, ղեկավարում, փոխգործակցության կազմակերպում եւ նաեւ համակողմանի ապահովման միջոցառումներ, եւ սա է հանդիսացել առաջին այն գրավականը, որ հաղթանակ է բերել, եւ իհարկե նաեւ հաղթանակի մյուս գրավականը մեր հրամանատարների եւ նրանց զինվորների, ենթականների անզնուրացությունն է։ Մեր հրամանատարներն ու զինվորները անժամանակ կարողացան մագլցել այդ ժառերին վեր եւ ազատագրել հայոց հինավուր Շուշի քաղաքը։ Հիմա ափսոսանք ենք մենք ապրում, ասենք շատ-շատ թերություններ են եղել եւ նաեւ շատ-շատ մութ կողմեր կան Շուշիի անկման հետ, որ դերևս կպարզվի։ Պատերազմից հետո խոսել եք իր հետ։ Պատերազմից հետո մեկ անգամ եմ հանդիպել, բայց քանի որ նա այսպես հիվանդ էր, երկար չեմ խոսել, մի քանի բառ ենք փոխանակել, պարզապես ես հարցրել եմ իր որպիսությունը եւ այսպես։ Երբ դուք Շուշիում էիք, իր հետ զրուցում էիք, խորհուրդներ տալիս էր կամ խոսել եք այն վաղ իրավիճակի մասին։ Այն ժամանակ ես երբ եղել եմ Արցախում եւ երբ եղել եմ կարճ ժամանակ մի քանի օր Շուշիում, ես իր հետ չեմ խոսել։ Շնորհակալ եմ։